Սիրելիներս, ողջույն։ Սոնաս անցած թե նախանցած վլոգում ասել էր, չէ, որ ընթերցանության մրցույթի ա մասնակցել ու այսօր արդեն պատվոգրով հաղթած եկել ա, շնորհավոր բալես, շատ ուրախ եմ։ Շատ ուրախ եմ քո համար, քո հաղթանակի, քո գիտելիքի համար, արևս։ Շնորհավորում եմ քեզ։ Ահա, այն որ սպասում էի հաղթանակի, ահա և հաղթանակը Սոնաս պատվոգիրը ստացած տուն եկավ։ Սոնան շատ-շատ պատվոգրեր ունի, շատ-շատ մրցույթների ա մասնակցել, միայն ընթերցանության չէ, ու լիքը-լիքը պատվոգրեր ունի։ Ապրի իմ խելացի աղջիկը, տա Աստված միշտ առաջ գնաս ու էլ ավելի լավ բաների հասնես, բալես։ Շնորհավորում եմ։ Ինձ էլ ամբողջ իմ դասարանը եկել շնորհավորում ա, թե որ Սոնա ինչ լավ ա, հաղթել ես, ուրախ էին էլի իմ համար։ Ուսուցչուհիս էլ ասեց, ապրես շատ, որ առոգանությամբ ու գեղեցիկ կարդացել ես, տնօրենությունն էլ, տնօրենությունն էլ։ Բոլորը հայտնել են իրենց շնորհակալությունը, իրենց խոսքը Սոնայից, որ շատ զարմացել են, որ հաղթել ա ու առոգանությամբ ամենակարևորը կարդացել ա, ոչ թե վազել է, անցել ա կամ չգիտեմ։ Մի խոսքով, բոլորը իմ աղջկան շնորհավորել ու նվիրել են տնօրենությունը պատվոգիրը։ Շնորհավոր բալես։ Ապրես, մամ ջան։ Սիրելիներս, ես ու Սոնաս դրսում արագ ցույց տանք մեր գնումները։ Մի երկու բան եմ գնել եկել, զգույշ, դրա մեջ բաներ կա, ցույց տուր, տես ինչեր եմ բերել քո ու ապերի համար։ Այս ի՞նչ ա։ Տես ինչ սիրուն է։ Շատ սիրուն է, այս ի՞նչ ա։ Ապակի իր ձողիկով բացի, էդի քո համար ա, էն էլ ապերի։ Շատ լավ։ Իրանք բալես, դուրս գալուց մեծի լիներ, մեծի էլ կվերցնեի, չկար։ Ես սիրում եմ ապակի ձողիկներ։ Ապակի ձողիկ ա, ներքև պահի, որ երևա։ Ապակի ձողիկ ա ու ինքը տենց բացվում ա, այնտեղից էլ ունի հենց անմիջապես խմելու տեղ, բացի կափարիչը կտենաս։ Ստեղ։ Հա։ Հա, սենց։ Հա, սենց։ Մի հատ Սոնայիս վերցրի, մի հատ Հովուլիս։ Ապրես շատ, մամ ջան։ Սրանք շատ լավն են մեքենայի մեջ, միշտ պետք են գալի։ Ես էլ եմ շատ սիրում ամառը, հատկապես սառուցող կոֆեով։ Այս ամենը։ Սրանցից եմ վերցրել, հա, որ բաներ ունեմ մեջը դնելու, առանձին այ տենց դնեմ, իրանց հարմար են շատ։ Տենց։ Էս է, շատ լավն են։ Սրանք էլ էլի սենց հավես, իրանք ապակուց, էս բաներն էլ վրեն ա երևի կպնում շշի։ Մայոնեզ։ Մայոնեզ։ Շատ բան չեմ գնել, քանի որ մենակ էի ու ոտքով էի։ Թթվասեր։ Իսկ Սոնան ուզել էր, որ ես հավի կրծքամիսը ժարի տանեի ու իրենց համար պատրաստեի, բան, շաուրմա, դրա համար պակաս բաներ կար, գնացի։ Կեչուպ։ Կեչուպն ա, որ պատրաստենք շաուրմա։ Եվ այդտեղ էլ կարտոֆիլ մի քանի հատ էլի։ Կարտոֆիլ։ Սա էլ։ Սա էլ կարտոֆիլը։ Դե մնացած բաներն էլ ունենք։ Հավի կրծքամիսը վայ հանեցի, դրեցի բանը, խոհանոցում անմիջապես տոպրակից, որպեսզի սառուցը չգնար, բանը, ջուրը չգնար։ Այսպես, ուզեց երեխեն հավի կրծքամիսով տապակենք ու տեսել էր ինքը ինտերնետով ու շաուրմայի բրդուժներ անենք, դե այնտեղ պամիդոր, վարունգ, կանաչիներ, սոխ, ինչը որ չունեինք, դրանք բերեցի հետս։ Հետա սրանք էլ տեսա, վերցրեցի երեխեքին։ Նայ, Սոնա, այդ մեջտեղի բաները դրվում ա հենց շշի բանին, կողքերը բաժակի։ Էսի որ դուրս է գալիս, այս Հա, ինքը մանկական բաժակներ ա, պուճուրիկ, հա։ Շատ լավն է։ Այս ձողիկներն էլ Արդեն որ դուրս կգանք պապայի հետ մեքենայի մեջ, դուք արդեն ձեր բաժակները կունենաք ջրի։ Մնում ա մաման ունենա։ Այսպես։ Նրանք էլ այգանարզերներ են, շատ լավ են։ Հարմար ա, ամեն ինչ կարող ենք դնել։ Այսպես, այսքան անջատեմ, Հովուլը քնած ա։ Արագ-արագ ես գնացի խանութ եկա, ոտքով էի, չուզեցի շատ բան էլ գնեմ, այն որ կարտոֆիլն էլ քիչ եմ վերցրել, քանի որ արդեն իսկ սա իմ համար ծանր էր, եկա տուն։ Հեսա ընթացքը ցույց տանք, եթե ցույց տանք, հարմար եղավ շաուրմայի ընթացքը, կնկարենք անպայման։ Դե ինչ, առայժմ կհանդիպենք։ Այ միջի բաները այսենց դրվում ա կողքը, շատ սիրուն ա։ Շատ սիրուն ա։ Քոնն էլ բանը, մանուշակագույնը։ Այո։ Շատ հավես է։ Շատ հավեսն է, այո։ Առողջ օգտագործեք կյանքս։ Ապրեք։ Սիրուն եմ։ Նայեք իմ ու Սոնայի պատրաստած փոքրիկ մանղալը։ Այնտեղ պետք է մանղալ պատրաստվի, դեռ կիսատ է, մենք չունենք այս պահին մանղալի հնարավորություն։ Ես ու Սոնան որոշել ենք այստեղ մեր շաուրմայի միսը խորոված անենք։ Իմանայինք կրակ էինք վառելու, բանջարեղեն էլ կվերցնեի, կխորովեինք կրակի վրա։ Բայց ինչ ունենք, այն ինչ ունենք, չէ՞ Սոն ջան։ Այո։ Մաման առաջի անգամ կրակ ա, չէ՞ վառը։ Սոնա ասում ա, բա որ դու սենց կրակ վառել գիտես, խի շուտ չէիր վառում։ Դե ինչ, էլի բերենք ցախաչքից, էսի քիչ ա լցնենք, հետո շշերի վրա ցույց կտանք։ Սիրելի հետևորդներ, դե ինչպես մայրիկս ցույց տվեց, պատրաստելու ենք մեր շաուրմայի միսը կրակի վրա։ Դե ինչ, ես էլ ասացի մի փոքրիկ վիդեո անեմ այստեղից։ Սրանք մեր ելակներն են։ Արդեն բավականին ծաղիկ ա տվել։ Եվ այսպես գալիս ա։ Դե ինչ, Թագին ծաղիկներ էլ է։ Որ հեռախոսը ուղիղ սիրուն ֆիքսում ա ծաղիկը, շատ լավ ա։ Շուրս։ Սիրելիներս, մենք արդեն ֆարշը բռնել ենք, հələ կարտոֆիլները այսպես պլեչանման եմ արել։ Մեր մոտ սենց միսը, այս սենց հավի կրծքամիսը մենակ, քառակուսի սենց մսեր եմ արել, համեմել եմ սաղ տեղը տեղին, հեսա կրակը որ արդեն վառվի նստի, ես կշարեմ ու կդնեմ կրակի վրա, առաջի անգամ խորոված եմ պատրաստում։ Ճիշտ է, շաուրման էլ ենք պատրաստելու, չնայած կարանք հենց այտենց որպես խորոված է ուտենք, բայց առաջի անգամ ենք անում։ Ես ու Սոնան Հովուլն ենք տանը, Հովուլը քնած ա, ձայնը չի ելնում։ Մենք էլ քանի են որ մամա ու աղջիկ որոշեցինք, Սոնայի ճիշտն ասած միտքն էր, ցանկությունը մամարի կրակ վառի ու սենց։ Անակնկալ ա լինելու բոլորի համար։ Անջատի Սոնս, գնանք կրակին նայենք։ Կծու ծիծակ ունեի։ Սա կխորովեմ, ես կծու շատ եմ սիրում։ Հեսա թող այսպես խորովի։ Տեղափոխեցի կրակոտ կողմը, այն կողմը արդեն նստել էր։ Մի քիչ ուժ բերեցինք, ուժեղ կրակի ժամանակ են խորովում պատրճան, բիբար բաները։ Հիմա նայ, այսօր հետս խանութից պատրճան ու բիբար կբերեի, կխորովեինք։ Հովուլը չարթնացավ հələ։ Լավ, թող, հեսա արդեն լինում ա։ Ահա նայեք, շարել եմ շշերի վրա, կարտոֆիլն էլ այսպես կտրտած։ Արդեն կրակը իջել է, հեսա տեղափոխեմ կրակի վրա, ցույց կտամ ձեզ։ Ձեզ հետ կկիսվենք։ Մալադեց, Անեչկա։ Սա էլ մեր խորովածը կրակի վրա։ Լավ մանղալ ենք պատրաստել, ես ու Սոնաս ու կրակ արել։ Հավես հեսա կեփվի։ Օխ, բարի ախորժակ բոլորիս։ Դա լավ, ամենավերջում կասենք, թող պատրաստ լինի, բայց ընտիր ա եղել։ Մալադեց Անին ու Սոնային։ Սերգեն SMS ուղարկեց բանի վրա, դա էի կարդում, հասցրեցի, ինչ ա գրել, հալվա սարքի։ Էս ինչ զակազներ են ինձի տալիս։ Ասում ա, հալվա եմ ուզում, հալվա սարքի։ Օհ, տեսնում եք, ժողովուրդ ջան, հələ էսի չեմ արել, խաբար չի, որ արել եմ, ինչեր եմ անում, ինձանից զակազներ են ուզում։ Ինչ ասես ուզում են։ Ես էլ խելոք-խելոք պատրաստում եմ։ Աչքիս ինձի մի հատ լավ տանեմ, պատիվ տան։ Այ մամա։ Ճանա։ Այսօր այնտեղ պատմեն դարձեր անում։ Այսպես մի հատ լավ նվերի եմ արժանի։ Ճիշտ չէ, ժողովուրդ ջան։ Հələ տեսեք ոնց եմ ես իրանց պահում կերակրը։ Բա հաստատ արժանի եմ։ Հեսա կշրջեմ, որ չվառվի։ Հով ջան, մի հատ հեռախոսս տարեք, բալես։ Հով, ուտելու ես։ Արդեն մանրից լինում է, շրջում եմ հələ կարտոֆիլները։ Սիրում ես դու հով խորոված։ Ապրի մաման, Հովուլ։ Հա, կյունքս։ Օպա։ Լավ ա լինում տղես։ Օ, այնտեղ կախվել է, հավի դոշերը լավ չեմ կտրտե։ Կարտոֆիլն է շրջեմ, օխ, ջան։ Ամուվա կյանքը, սպասում ես, որ ուտես, վայ սիրտիկը ես։ Քո համար եմ սարքել, չէ, գնա հեռու, կրակի մոտիկ չգաս։ Այսինքն բոլորիս համար եմ սարքել, կյանքս, գիտեմ, որ սիրում եք։ Հեսա մաման համով շաուրմաներ ա սարքելու։ Դու սիրում ես շաուրմայի բրդուժներ։ Հո, գիտեմ, կյանքս։ Նայ ոնց ա, չէ, չէ, Սոն ջան, լինում ա, հենա կատկտում ա, բալես։ Արդեն կատկտում ա։ Լինում ա արևը, սկեփի։ Թերթ եք բերել, որ բան անեմ, տվեք։ Մաման խորոված սարքող է դարձավ։ Չգիտենք, մերս։ Բա, կտես, պտի չասեիր, պտի քո մշտական խոսքը ասեիր։ Բայց դու ինչ անել չգիտես։ Սպասի, Սոնա։ Արդեն պատրաստվում ա մանրից։ Երևի մի 10-15 րոպեից կլինի։ Արդեն պատրաստ ա։ Մի 2 րոպեից կվերցնենք վրայից։ Հովուլն ասում ա, «Oh my God, իմ սիրածն ա»։ Հով, ոնց ես ասում։ Հələ արի մոտիկից ասա։ Հələ արի մոտիկից ասա, թող բոլորը լսեն ոնց ես ասում։ Oh my God. Արի, չի լսվեց, արի այստեղ կանգնի։ Ասա։ Oh my God. Oh my God. Oh my God. Հա? Քո սիրածն ա։ Ուտելու ես սիրտս։ Ոյ մեռնեմ քեզ։ Արդեն համարյա նայ կարտոֆիլներս ինչ ընտիր ա։ Համեցեք, ժողովուրդ ջան, միասին վայելենք։ Շատ ընտիր ա։ Արդեն պատրաստ ա մեր խորովածը։ Հեսա գնամ ամանը բերեմ, սոխով ու կանաչիով լավ քաշենք։ Սոխ չունի։ Արդեն պատրաստ ա, քաշենք։ Այն որ հավի կրծքամիս ա մենակ, դրա համար սենց մի ձևի դե հավի կրծքամիսը չորոտ ա, չէ՞ լինում։ Բայց ամեն դեպքում ընտիր խորոված ա եղել։ Հովուլ ջան, հələ նստի։ Լավն ա, Սոնս։ Հո։ Մի րոպե, բալես։ Այդի տենց։ Հələ սամոյոտը։ Հա, Կարտոֆիլները քաշեմ, չէ՞։ Ուզում եմ Հա ջան։ մի հատ կարտոֆիլ տալ։ Հովի, դուրը կարտոֆիլներն եկա։ Կարտոշկա կերավ հովը։ Այ, կտրվեց, ոչինչ։ Այսա տոլեմ կյանքս։ Հեսա համով շորմա ենք ուտելու, Հովուլ։ Ճանրի մեծնում խորովածը, որ դուք ուտեք։ Բա գիտեք ինչի համար է մայրիկը սարքում։ Այն կողմից։ Հա ջան։ Օխ, այ կտրվեց էս լավ։ Մի րոպե, Սոնս։ Ահա։ Սպասիր, Հով ջան։ Այստեղ պատրաստել ենք, այստեղ պատրաստում ենք սոխը, այսինքն արդեն պատրաստ է կանաչին, ու հեսա լցնելու ենք մեր այս համովության վրա, լցրա, Սոնա, այ տենց լավ, հա, բոլբոլ լցրա, լրիվ ոբշի լցրա։ Այնց համովը հեսա լինելու։ Սոնան էլ է սոխը կանաչի շատ սիրում։ Ամբողջը լցրա բալես, ինչքան շատ, այնքան լավ։ Իսկականը հենց այդ է։ Այսքան էլ լցնեմ ու վերջ։ Ձեռդ քաշի։ Վերջ։ Շատ ընտիր եղավ բալես։ Այս սենց ընտիր, ապրի իմ աղջիկը։ Տեղը տեղին Իմ մաման էլ լցրեցիր։ թող ապրի։ Գնացինք վայելելու։ Բարիախորժակ բոլորիս։ Այս համովությունը գնացինք վայելելու։ Գնացինք ներս, Սոն ջան, փակենք։ Այստեղ արդեն մենք պատրաստեցինք մեր տախտակը, դանակը, սա մեր խորովածը, կեչուպ, մայոնեզ, պամիդոր, վարունգ և ինձ համար մենակ ես եմ ուտելու կծու ծիծակ։ Հիմա ամբողջ այս միսիկներով, ամեն ինչով կտրտում, խառնում ենք ու պատրաստում ենք համեղ շաուրմաներ։ Դե ինչ, գնացինք, լավաշն է կտրեմ, պատրաստեմ ու սկսեմ հավաքել շաուրման։ Այսպես։ Կտրտեցինք մեր վարունգը, պամիդորը։ Հիմա կկտրտեմ կարտոֆիլն ու միսը, լավաշն էլ այնտեղ արդեն պատրաստ է։ Կտրտեմ միսն ու կարտոֆիլն ու փաթաթեմ, հավաքեմ։ Ահա, կտրտեցի թե կարտոֆիլը, թե միսը ու միանգամից խառնեցի ամբողջը սոխ կանաչի իրար հետ։ Չգիտեմ ինչի մեր լույսը շատ խավար է, մենք չենք կարա սիրուն լուսավոր նկարենք։ Եկեք անցնեմ հավաքելուն։ Սկսեցինք կեչուպը, ավելացնենք մայոնեզը, ավելացրեցինք մայոնեզը, հաջորդը, ավելացրեցինք վարունգը, հիմա լոլիկը, կծու պղպեղ մենակ իմ համար եմ անելու, հիմա ավելացնենք միսը, կարտոֆիլը ու սոխը միասին խառնած։ Ահա և վերջ, ամեն ինչ արդեն միասին խառնած է, պատրաստ է, հիմա փաթաթեմ ու ցույց տամ Անիի ֆիրմնի շաուրմաները։ Ահա փաթաթեցի, վերջացրեցի։ Հեսա ես թավայով կտաքացնեմ։ Թավայով երկու կողմից կտաքացնեմ ու ցույց կտամ ձեզ։ Դրել եմ այս իմ թավայի մեջ, սա իսկականն է, սենց բաների, շաուրմայի, բլինչիկների, ստեյքերի, իսկական այդպիսի թավա է։ Աննա քուրիկիս ուղարկած թավան ընտիր է ամեն ինչի համար։ Հեսա թող մի կողմը լինի, շրջեմ մյուս կողմն էլ ցույց տամ։ Այսպես արդեն պատրաստ է։ Սա մեկ, սա երկուս, սա երեք, կծույով, ինչպես տեսնում եք։ Սա էլ իմ պստլիկ բալինը։ Սոնս մեր հետ հավասար ամեն ինչով սիրում է, ուտում է։ Սենց, սիրելիներս։ Էդ էլ պապային։ Արևս, պապային էլ ենք սարքում, բոլորիս ենք սարքում։ Ահա, այս սենց լավ կարմրացնում եմ արդեն։ Կամ թող երեխեքս վայելեն, ես էլ իրանց հետ։ Իդեալական է պատրաստում։ Իսկական սենց տաների թավա է սա։ Ընտիր։ Անջատեմ, վայելեմ, իսկապես սոված եմ։ Ես շատ երկար ժամանակ խլեց մեզանից մեր շաուրման, բայց ամեն դեպքում արժեր չարչարվել, քանի որ երեխեքս էլ ուզել էին, այն որ սրտից չէր մնա, որ տնական մամայի սարքածը ուզեց Սոնաս։ Պատրաստ եք, սիրելիներս, ձեր երեխաների համար։ Մեր կյանքի նպատակը, մեր ամեն ինչը մեր երեխաներն են, ինչ էլ անում ենք, պատրաստում ենք, ստեղծում ենք, իրենց համար ենք պատրաստում։ Այնպիսի ծնողներ պետք է լինես, որ խիղճդ հանգիստ ապրես, մտածես երեխեքիդ մասին ու մենակ դու ինքդ քո մասին չմտածես ու չմտածես երեխայիդ վաղվա օրվա համար։ Ես այդպիսին եմ, չգիտեմ։ Ու երբեք չեմ կարող իմ երկու երեխեքի միջև այն որ տարբերություն դնեմ, չգիտեմ։ Ես այտենց ծնողներին ծնող չեմ համարում, շատ կան, շատ-շատ կան, բայց ամեն ինչը հոգիս էլ եմ, որ այսենց կհանեմ, կտամ իմ երեխեքի համար։ Պատրաստեք բոլորդ ձեր ընտանիքների, ձեր երեխաների համար սիրով։ Ամենակարևորը սիրեք իրար ու կամեցեք իրար ամեն ինչ։ Այն որ սենց սովորական մի հատ մի բանն էլ ուրախություն ա բերում։ Սովորական հենց հացը թեկոզ որ կիսում ես։ Դե ինչ, անջատեմ, չխոսեմ, բարի ախորժակ բոլորիդ, ովքեր հաց եք ուտում, բարի ախորժակ մեզ բոլորիս նույնպես։ Սոնաս արդեն կերել է, նայեք ինչ հավեսին բրդուճ է եղել, սա էլ մեջը։ Շատ համով ա, ապրես, մամ ջան։ Անուշ բալես։ Հով համով ա եղել։ Անուշ բալե քեզ։ Գնացինք։ Շնորհակալություն, մամա ջան։ Անուշ, անուշ իմ գանձեր։ Ինչ ես ուտում, կյանքս։ Հələ, համով ա հով։ Լուրջ ես ասում, անուշ արևս, շատ համով ա սիրտս։ Ինչ պետք ա բա մամային ասես։ Բարի ախորժակ, հետո։ Անուշ արևս։ Սոն ջան, համով ա։ Շատ։ Եղավ ուզածդ։ Իսկականից ընտիր ա, չէ՞ եղել։ Անուշ բալես։ Շատ։